Շուտով եթերում կհայտնվի կհանդիպ ենք անտառի տնակում 24 մասանոց հեռուստասերիալը, որը պատմում է իր կամքից անկախ Հայաստանի հեռավոր գյուղերից մեկում հայտնված երիտասարդ աղջկա մասին, այդ թվում այդ հանդիպումը փոխում է թե հերոսուհու, թե գյուղացիների կյանքը։ Հեռուստասերիալի գլխավոր դերերում հանդես են գալիս Ինա Խոջամիրյանը, Բեն Ավետիսյանը, Գոշ Հակոբյանն ու Իրինա Այվազյանը։ Առնուլը հատվականը հեռուստասերիալի նկարահանման հետաքրքիր դրվագների և այլ մանրամասների մասին զրուցել է գլխավոր հերոսներից մեկի Իրինա Այվազյանի հետ։ Գլխավոր հերոսուհին Իննա Խոջամիրյան, իրականում Նա Ավետիսյանը, իրենք հերոսուհի են։ Իմ կերպարը շատ չեմ ուզում արանան երևի կերպարից հետ կապած, որ հետաքրքիր լինի, ուղղակի կասեմ, որ այդպես տենց սովորական խոսքի դասիկա, ով ամեն կերպ խոսում ու դուրկալ իր սիրած տղանին, ամեն կերպ ասրով կամինեմ թե շորիքների բնակչատիկը միշտ ճարիս նրա հակվել, օրինակություն։ Ու չի գիտեմ, ամեն կերպ խոսում է դուր գալիս իր այդ տղային, այդ ինչ ասեմ, ինքը խանդոտ է շատ, կերպարի մասին մեծ քամ է երևի ասեմ նախնական, որ հետաքրքրություն մնա այդ։ Ինչ վերաբերում է նկարահանումներին, թե ինչ օրեր ենք մենք անցկացնում, իրականում շատ-շատ հավես ժամանակ ենք անցկացնում, չհաշված, որ մենք լուսաբանից մինչև ուշ գիշեր աշխատում ենք, այդ ընթացքում թե լավ թե վատ էմոցիաներ ամեն ինչ արդեն ենք։ Այդտեղ արդեն ես հասցրել եմ ունենալ իմ կյանքի ամենասենց լավ օրերից, եթե ոչ օրերից, հենց ամենալավ օրն եմ ապրել, կարելի ասել այնտեղ, որովհետև շատ էմոցիաներ ցանրվել էին իրար, ուղղակի այդ օրվա մասին հաստատ չեմ ուզում խոսել, այդ օրվա մասին դիտել ինտերնետ բացի 3 հոգի։ Գոնե այսպես մոտավոր ասեք, քանի որ հանդիսատեսներ շատ կհետաքրքրի, այդ ինչ է պատահել այդ օրը, որ այդպես անմոռանալի է դարձել ձեզ համար։ Խոսել հաստատ չեմ ուզում օրվա մասին, որովհետև ինձ թվում է, որ այդ օրը պետք է մնա մեր 4-ի հետ, այսինքն ես չեմ ուզում գաղտնիքները ծածկել, բայց շատ լավ է խոսքով ավել էմոցիա ապրել են իրանի օրվա մեջ։ Բարդա իրականում են արումով, որ մենք շատ ենք ու կենցաղային խնդիրները անսպոսիրին կարելի ասել, բայց մենք ամբրնումով Նշեցիր կենցաղային խնդիրների մասին, այսինքն մեկ բնակարանում եք անցկացրել նկարահանող խմբով, ինչպես է օրը կազմակերպել այդքան շատ, հա՞։ Քանի որ մենք մի տան մեջ ենք մնում բոլորը, ճիշտ է, տան մեջ մենակները շատ են ու գյուղում միակ դուռն է, որտեղ սպառնիկ, սենյակները ինչքան են շատ են, բայց ամեն դեպքում նկարահանման անձնակազմը դերասանները չեն, այսպես չեն շատ հարմարավետ կերպով չեն կարող անտեղավորվել, այսինքն մեկը կետին ենք մնում, մեկը երեք հոգի միանգովում ենք մնում, ենք չեն սիճակներական բնակարանության անձնանում ենք, հետք ենք պահում, թե ով Եթերային խնդիրները չնաք են կարելի ասել, կամ օրինակ ստեղ ճանկնում չի հերիքում բոլորին, պետք է երկրորդ անգամ ստեղ ճանկ են ուսը կարելի ասում են չի ինչ-որ վիճակներ, բայց այդ ամենի չի շատ համար զվով հանցքին ենք են։ Իսկ վեջեր միմյանց չհասկանալու պահեր լինում են ակնթարթներ, թե կուզև։ Բնականաբար լինում են, հատկապես ունի դեպքը, որ մենք միասին ապրում ենք, մենք արդյունքում դիզայնից տեսնում, քննելու դիզայնից տեսնում, ուրիշ բանակ կնի նկարանում ենք, ընթացքում են վերցնում, դե բացկիրացեք, որ միասին ապրում ենք, բայց հիմնականում կապված ենք գործնականի հետ, երբ որ լարված ինչ-որ մտնոլոր ալինը, որտեք հայք ինչ բանը հասկինեք չենք հասկինում, ընթացքում ինչ-որ վիճաբանություն տեղում ունեն, բայց մենք այսինքն մեր վիճելը տեսնում անգամել է ենթադրենք 3 րոպե, դրանից հետո մենք հասկանում ենք, որ դա ուղղակի աշխատանքի պրոցեսի մեջ հանեցնում, ու դրանից ենք որ չենք ներառում, որ ես կամ սկիտա, փորձում ենք հասկանալ։ Մեր ռեժիսորը հատկապես շատ լավն է, ու ինքը անգամ թե նկատողություն անելու հետո անգամ իր մոտեցումը ցույց տալիս, ու ասում որ չափ ունենք, սա աշխատանքը, աշխատանքի մեջ էստեր լինի մասիքը, բախտերի ժամբորը գրանցումի հետ խոսում են, եթե Իրինա, ինչ բարդ տեսարաններ են եղել, որոնք քեզ համար դժվարություններ են առաջացրել։ Բարդ տեսարաններ, որպես այդպես չեն եղել, ուղղակի մեր համար շատ
շատ ծանր էր ուղղակի որ մենք արևի տակ էինք անում շատ դեպքերում նկարահանումները իսկ գյուղի արևը սարերի վրա պատկերացրեք ինչքան զարդա հատկապես որտեղ դերասանների համար այդքան չէ որովհետև գոնե դերասանը ավել ժամանակ ունենում է քիչ միապել երկու րոպե ինչ-որ բանի տակ կամ լինի զարի տակ կամ լինի իսկ նկարանումը նամակով մոնակաբար ատրաժանիսով է վերսել ուգնական որ դեղ տեխնիկոնի սորկան ուգավիկը իրենք Իսկ նկարահանումներն արդեն ավարտվել են, երբ է պատրաստվում այն ցուցադրել եթերում։ Համարի ավարտել են, մոտ վերջնական չի ավարտել, մնացել է Իսկ առաջարկը ինչպես եղավ, ինչպես ում կողմից եղավ եւ ինչպես ընդունեցիր այն։ Առաջարկը նշանակած սկսելուց 3 մի քանի ամիս առաջ եմ ստացել, իմացել եմ, որ դասընթացը ինչ-որ բան անցկացվում, կուզենաս նկարահանված, ցույցել եմ ստացել, հա, որ ես կուզենամ փորձել։ Ամեն մի քանի ամիս ստացել եմ երևի չգնում այդ պրոյեկտը եւ այլն, այդ բաժինը ձերքին ցանկացին է փոստի համար, ես արխիտեկտ ունեմ 3 պրոյեկտ, որտեղ մեկին եմ կարելի ասեմ ընդունել է առաջարկով, մեկինը ուժերքսին է կաց կասկացում դիտեր չէ լանցրկով նորշտել, այդ այլ զանդում է իմ ճանապնեցնում է, ճանած չէ, ում հետ արդեն աշխատել եմ, ասում է, որ այդ պրոյեկտում է լինում է, այս եկյանը նկարահանում է դրա, պետք է դրում քաղաքիս դուրս մնալ, քեսիցնում է, որ արդեն Հաստատ ես իմ կյանքում ինչ նկարահանումներ ունենամ, ինձ թվում է չի հասնելու ֆինանսական